Ազատություն ռադիոկանալից Սիրանուշ Գևորգյանն է հարցնում։ Կրեմլի հաղորդակցության համաձայն շաբաթ օրը կայացած հեռախոսազրույցում Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը ձերխնդրանքով անդրադարձել է միացյալ նահանգներ Ռուսաստան բանակցությունների ընթացքում։ Այդ զրույցից ինչ տպավորություն եք ստացել, հնարավոր է, որ ռուս-ուկրաինական ճգնաժամը ընթանա արճակատման սցենարով եւ այդ դեպքում հնարավոր է արդյոք հապկի այդ թվում Հայաստանի ներգրավումը։ Այստեղ տրամաբանական շարունակություն կա հարցի, բայց թույլ տվեք առանձին տամ, որովհետեւ շատ տարբեր կերկարի մի խոսքով պատասխանեմ։ Ուկրաինայի շուրջ իրավիճակը լարված է եւ այդ լարվածությունը, եթե միջազգային լրատվության ենք հետևում, այնպիսի տպավորություն է, որ օր-օր այդ լարվածությունը մեծանում է եւ իհարկե պայթյունավտանգ իրավիճակ է, որը բնականաբար մեզ հուզում է, եւ այդ պատճառով մենք մեր մտահոգությունները կիսում ենք նաեւ մեր միջազգային գործընկերների հետ, ընդ որում այդ մտահոգությունները կիսում ենք ՀԱՊԿ-ի մեր գործընկերների հետ, նաև արևմտյան մեր գործընկերների հետ են կիսում մեր ունեցած մտահոգությունները, եւ այսքանը կարող եմ ասել, եւ բնականաբար մենք շահագրգռված ենք, որպեսզի իրավիճակը վերահսկողությունից դուրս չգա Ուկրաինայում, մենք հասկանալի է շատ մեծ լծակներ այդ առումով չունենք, բայց բնականաբար ցանկացած իրավիճակում մենք առաջնորդվում ենք Հայաստանի ազգային շահերին անպատասխան։ Որպես շարունակություն, Նյու Արմենիա ԵՄ կայքից